Արտազատական, ներզատական և խարագեղձեր։ Էվոլյուցիայի ընթացքում մարդու օրգանիզմում ձևավորվել են հատուկ օրգաններ, գեղձեր, որոնցում առաջանում են կենսաբանորեն ակտիվ նյութեր։ Գոյություն ունի գեղձերի 3 տեսակ՝ արտազատական, ներզատական և խառը։ Արտազատական գեղձերն ունեն ծորաններ։ Արտազատական գեղձերից են արցունքագեղձերը, թքագեղձերը, ճարպագեղձերը, քրտնագեղձերը, կատնագեղձերը և լյարդը։ Ներզատական գեղձերը զուրկ են ծորաններից։ Նրանց կողմից արտադրված կենսաբանական ակտիվ նյութերը կոչվում են հորմոններ։ Նրանք կարգավորում են օրգան համակարգերի գործառույթները։ Ներզատական գեղձեր են մակուղեղը, վահանաձև գեղձը, ուրցագեղձը և մակ երիկամները։ Որոշ գեղձեր միաժամանակ կատարում են և արտազատական, և ներզատական գործառույթներ։ Դրանք կոչվում են խառը գեղձեր։ Խառը գեղձերից են ենթաստամոքսային գեղձը և սերական գեղձերը։ Մակուղեղ, հիպոֆիզ։ Մակուղեղը գտնվում է գլխուղեղի ստորին մասում, բաղկացած է 3 բլթերից, որոնք արտադրում են տարբեր հորմոններ։ Մակուղեղի արտադրած աճի հորմոնը կարգավորում է օրգանիզմի բնականոն աճը։ Այդ հորմոնի անբավարարությունը մանկական հասակում առաջ է բերում թզուկություն, իսկ հորմոնի գերարտադրությունը առաջացնում է հսկայություն։ Վահանաձև գեղձ։ Վահանաձև գեղձը գտնվում է պարանոցի առջևի կողմում, շնչափողից առաջ, արտադրում է 7 պարունակող թիրոքսին հորմոն, որը ապահովում է օրգանիզմի բնականոն նյութափոխանակությունը, աճը, զարգացումը, նյարդային և սիրտանոթային համակարգերի աշխատանքը։ Մակ երիկամներ։ Մակ երիկամները զույգ գեղձեր են, որոնք գտնվում են երիկամների վերին մասում, կազմված են կեղևային և միջուկային շերտերից։ Մակ երիկամի կեղևային շերտի հորմոնները խոչընդոտում են բորբոքային գործընթացների զարգացումը։ Միջուկային շերտի հորմոն ադրենալինը բարձրացնում է արյան ճնշումը և նեղացնում արյան անոթները։ Ենթաստամոքսային գեղձ։ Ենթաստամոքսային գեղձը խառը գեղձ է։ Բացի մարսողական հյութեր արտադրելուց, գեղձի որոշ բջիջներ արտադրում են հորմոններ՝ ինսուլին և գլյուկագոն։ Ինսուլին հորմոնը գլյուկոզի հավելյալ քանակը դարձնում է գլիկոգեն, որը պահեստավորում է լյարդում։ Նույն գեղձի մյուս հորմոն գլյուկագոն ունի հակառակ ազդեցություն, արյան մեջ շատացնում է գլյուկոզը, ի հաշիվ լյարդի գլիկոգենի ճեղքման։ Սերական գեղձեր։ Դրանք նույնպես խառը գեղձեր են։ Ձվարանները և սերմնարաններն արտազատում են սերական բջիջներ, ձվարաններ և սպերմատոզոիդներ։ Այդ գեղձերը արտադրում են նաև սերական հորմոններ, որոնք խթանում են երկրորդային սերական հատկանիշների զարգացումը։